տղաները ծառայել տարի 8 ամիս։ Ո՞ւմ է ուղղված, Սուրեն Պապիկյանին։ Սուրեն Պապիկյանին, այո։ Հավասարություն, ընդամենը մենք խնդրենք, որ պաշտպանության նախարարը ոչ թե ուղղակի հենց կտրուկ ասի, որ փոփոխություն չի լինելու, ուղղակի տղաների մասին մի փոքր մտածի, քանի որ տղաները նույնպես իրենք էլ հոգեվիճակի մեջ, իրանք էլ, նորից եմ ասում, չեն արտահայտվում, բայց զգացվում է, որ իրանք էլ են ուզում, որ իրանց ընկերների հետ գան։ Իմ տղան 2 տարի ծառայում է, բայց գալու է իր դասընկերների հետ։ Այսինքն գալու է մյուս տարի իր ընկերների հետ, որը գնացել են այս տարի, բայց ինքը ծառայելու է 2 տարի։ Իսկ դուք այս փոփոխությունը միայն ժամկետի կրճատմամբ եք պատկերացնում, թե օրինակ արձակուրդների ավելացմամբ, ինչ-որ խրախուսանքներով։ Դե կուզենայինք, որ լիներ 1.5 տարի, բայց եթե ինչ-որ փոփոխություններ ինչ էլ որ իրագործեն, ինձ թվում է ավելի, չգիտեմ, ինչ որ մի հույս կտա էլի մեզ այս պայքարի համար եւ երեխաները նույնպես կուրախանան եւ արդարությունը կգործի եւ 1.5 տարին նույնպես կգործի մեր երեխաների վրա։ Ինչ իմանանք, որ պիտի 6 ամիս հետո կրճատվի։ Սխալ է 1.5 տարին, բայց եթե գործել է օրենքը, ուրեմն թող հավասար լինի բոլոր երեխաներին։ Ուզում ենք հավասարություն։ Մեր տղաները ծառայելու են, իրենց պարտքը տալու են հայրենիքին, ոնց որ տալիս են 2026 թվականի տղաները, չէ՞։ Բնականաբար մեր երեխաներն էլ են տալու, պրոստո տարի կեսումով։